Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Ընդհանուր առմամբ այս հարցերը հենց նոյեմբերինից սկսած մենք քննարկում ենք Արցախի մեր գործընկերների հետ, որպեսզի լուծումներ գտնենք։ Արցախի իշխանությունները այս մասով աշխատանքներ են տանում, սրա մասին նաև հրապարակային խոսել ենք, և մենք դեռ ժամանակ ունենք և ճանապարհի մասով, և բնակիչների համար լուծումներ գտնելու համար, այսինքն մոտավոր 1.5 տարի դեռ ունենք, Արցախի կառավարության հետ կաշխատենք և լուծումներ գտնենք։ Ադրբեջանի նախագահ հերթական անգամ նորից խոսում է, սպառնալիս տոնով արձակում է պատերազմի մասին, և Նիկոլ Փաշինյանն էլ իր ասուլիսում չհերթեց, որ խաղաղության օրակարգը դեռ խաղաղության երաշխիք չէ, այսպես ասեմ, պատերազմը դեռ չի բացառվում։ Հիմա դուք ինչ երաշխիք եք տալիս, ինչ որտեղ է խաղաղության օրակարգը փոխանցում հայ հանրությանը, եթե երկրի ղեկավարի մակարդակով ասում են, որ դա դեռ խաղաղության երաշխիք չէ։ Երբ որ մենք խաղաղության օրակարգ ենք փորձել առաջ տանել, մենք նաև խոսել ենք հնարավոր խնդիրների մասին, այնպես չի, որ երբ որ մենք խաղաղության օրակարգի մասին խոսում ենք, մենք մտածում ենք, որ ամեն ինչ շատ հեշտ է լինելու, մենք գիտենք դրա դժվարությունների մասին, բայց նաև հասկանում ենք, որ որպեսզի մենք երկարաժամկետ կարողանանք մեր տարածաշրջանում անվտանգություն ապահովել, դրա հնարավոր տարբերակը, անվտանգության երաշխիքների հնարավոր տարբերակը խաղաղության օրակարգն է։ Մենք շարունակել ենք աշխատել այս ուղղությամբ, բայց մենք նաև հասկանում ենք, որ միայն Հայաստանից չի դա կախված, և նաև դա է պատճառը, որ մենք աշխատում ենք մեր բոլոր միջազգային գործընկերների հետ, որպեսզի խաղաղության օրակարգը առաջ տանի։ Խնդրեմ, եկեք հերթով։ Վարչապետը 3 չառաջորը ռուսական տասին ասել էր, որ Ադրբեջանի հետ դիրքորոշումները մոտեցրել են մաքսային և սահմանային վերահսկողություն իրականացնելու, ապա ճանապարհների երկաթուղիների հետ կապված, ինչպես նաև Մամուլում տարածվեց տեղեկատվություն մեկ այլ լրատվամիջոցից, ռուսական ինվեստիայից, որ Սյունիքի միջանցքով Ադրբեջանի ու Հայաստանին հաջողվել է համաձայնության գալ, հասմտնել դեպի Նախիջևան։ Նախ այդ միջանցքը հնարավոր է վերագրենք նաև ճանապարհի, բայց ուզում եմ հստակեցնել, արդյոք դուք ունեք տեղեկություն, քանի որ դուք բանակցող կողմ եք նաև ադրբեջանական կողմերի հետ հանդիպումներ եք ունենում, ունեք տեղեկություն, արդյոք որ եթե Հայաստանում անցնում ադրբեջանական ախորժարությունը և այլն և այլն երկաթուղիներ, դա սահմանային վերահսկողություն անցնում, ապնելու է հայկական վճարումներ անելու են, իրենք դերները ստուգվելու են հայկական կողմից, թե ոչ։ Միանշանակ սահմանային վերահսկողություն լինելու է, մենք բազմից ասել ենք, որ բացառվում է Հայաստանի տարածքով միջանցքային տրամաբանության որևէ ճանապարհ, և մեր քաղաքականությունը շարունակում է սա մնալ, երբ որ մենք հայտարարում ենք, որ մեր մոտեցումները կամ դիրքորոշումները ավելի մոտ են, դա նշանակում է, որ մենք առաջ ենք գնացել միայն այն տրամաբանությամբ, որ սահմանային վերահսկողությունը լինելու։ Հայաստանում բացառվում է միջանցքային տրամաբանությամբ որևէ ճանապարհ, այդպիսի բան միանշանակ ստուգվելու է, և այդպիսի հարց երբեք չի քննարկվում։ Համաձայնություն ասելու ինչի նկատի ունեք։ Մեկ կա երկու դեպք, ընդհանուր առմամբ ապաշրջափակումը քննարկվել է և Մոսկվայում, և Բրյուսելում։ Եթե հիշում եք, երկար ժամանակ Ադրբեջանը ասում էր, որ միջանցք է քննարկվում, և
Եթե չեմ սխալվում, նոյեմբերի 6-ին անցած տարի, երբ որ փոխվարչապետ Օվերչուկը գտնում է Երևանում, հայտարարեց, որ միջանցքային տրամաբանության որևէ հարց չի քննարկվի։ Նույնը տեղի ունեցավ Բրյուսելյան բանակցություններից հետո, երբ որ Ադրբեջանը հայտարարեց, որ միջանցք են քննարկում, նախագահ Միշելի Խոսնակը հրապարակային հայտարարեց, որ որևէ միջանցք երբեք չի քննարկվում։ Սա ցույց է տալիս, որ մի բանակցություններում մեր մոտեցումը միշտ սա է եղել եւ շարունակելու է սա մնալ։ Ամենից հեռուստանկերությունը նշում է, որ չի քննարկվել եւ չի քննարկվելու։ Ադրբեջանի նախագահ Ալիևը 3 աշխատում Մերկասկան երկրների 6-րդ քաղաքաժողովին ասաց, որ միջանցքը արդեն իրականություն է դառնում։ Հիմա պաշտոնական Երևանը ունի արձագանք։ Պաշտոնական Երևանը նոյեմբերի 9-ից հետո սրան արձագանքում է։ Ոչ միայն պաշտոնական Երևան, այլ նաև պաշտոնական Մոսկվան, պաշտոնական Բրյուսելը սրա մասին ասել են։ Կարծում եմ բանակցային գործընթացի ընկալման խնդիր կա, որովհետև բոլորը հայտարարում են, որ միջանցք երբեք չի քննարկվել, բայց ադրբեջանական կողմը հադրամասին հայտարարում է անհասկանալի պատճառներով խնդրել։ Ընդհանուր առմամբ եւ Բրյուսելի եւ Մոսկվայի օրակարգային հարցերը, որոնք քննարկում է Ադրբեջանի հետ, դրանք 4 հարցեր են։ Առաջինը, եթե ըստ հերթականության կամ առաջինը որպես այդպես նշեմ, հումանիտար հարցերը, օրինակ հումանիտար հարցերի մեջ առաջնահերթ է գերիների վերադարձը, անհայտ կորած անձանց մասին ինֆորմացիա եւ տեղեկատվություն հավաքագրելը եւ նրանց ընտանիքներին տրամադրելը, հաջորդ ապաշրջափակումն է տարածաշրջանի դելիմիտացիան, դեմարկացիան, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորումը։ Այս 4 հիմնական հարցերն են, որոնք Ադրբեջանի հետ քննարկում ենք։ Նախատեսված էր իսկապես 27-28-ին, դրանց առաջ էլ ունեինք պայմանավորված օր, բայց հետաձգվեց դրանք։ Դեռևս հայտնի չէ հստակ պատճառներ, թե ինչու է Ադրբեջանը հետաձգել։ Մենք ինֆորմացիա ունենք, որ հնարավոր է ապագայում այդպիսի հանդիպում ընդհանրապես այդպես ասում, քննարկում է հնարավոր հանդիպում մոտակա շրջանում։ Մենք չենք ստացել հստակ պարզաբանում, թե ինչի չեն եկել, իրենք պարզապես հետաձգել են։ Պարոն Գրիգորյան, ես խնդրեմ ամբողջապես կրկին հանձնաժողովի ղեկավարներ Գրիգորյանի հայտարարությունը տեսեք։ Դրանը կարծես թե անդրադարձել չխորացանք, փոխվարչապետը նշել է, որ աշխատանքային խմբին հաջողվել է մոտեցնել Երևանի եւ Բաքվի շատ հարցերով մոտեցումները, մասնավորապես համայնային եւ մաքսային հսկողության հարցը։ Շուտ կոնկրետ դուք կարող եք իմ ասել Երևանի Բաքվի օրինակ ինչի շուրջ են համաձայնության եկել, օրինակ համաձայնվել են, որ իրենք պետք է մեր տարածքով անցնեն, իրենց ձեռները պետք է հա ուսումնասիրվի, իրենք դրա համար մաքսային վճարային եւ անցնեն։ Նայք մաքսային ոչ, այստեղ երևի ավելի շատ տեխնիկական հարց է։ Մաքսազերծումը տեղի ունենում, երբ որ ներմուծում են տվյալ ապրանքը Հայաստան, բայց եթե Հայաստանի տարածքը օգտագործում է որպեսի որևէ ապրանք, օրինակ Իրանից գնա Վրաստան կամ Վրաստանից հակառակը, դա մաքսազերծում չի, այլ հարկային տեսակներ։ Բնականաբար Ադրբեջանի դեպքում եւս կիրառվելու է հարկային տեսակներ։ Այս պահին քննարկումները շարունակաբար ընթանում են եւ որոշակի առաջընթաց են ունեցել։ Բնականաբար ես անդրադարձել եմ դրան, ուզում եմ ասել, որ միջանցքային տրամաբանության որևէ հարց երբեք չեն քննարկել, չեն քննարկելու։ Ամբողջովին քննարկումը ընթանում է այն տրամաբանությամբ, որպեսզի մենք այդ սահմանային վերահսկողության ձևերը գտնենք, հնարավոր են ավելի, օրինակ, ժամանակակից տեխնոլոգիաներ կիրառելով ավելի հեշտացված տարբերակ, այսինքն
այսպես կոչված application-ի լրացման միջոցով ավելի արագ գործընթաց տեղի ունենա, բայց ամբողջական սահմանային վերահսկողություն լինելու է եւ ճանապարհներն էլ ըստ դրա քննարկելու են։ Հստակեցին բան եք գրել, որովհետեւ ես չափեմ սրաշուտ եկել եք համազանության, թե չէ դուք կարող եք մի քանի կետ թվարկել, որի շուտ Երևանի բաղում կոնկրետ համազանություն։ Երբ որ այդպիսի հստակ համազանություններ լինի, հրապարակային փոխվարչապետ Գրիգորյանը կխոսի։ Իրականում նոյեմբերի 9-ի հայտարարությամբ է կարգավորվում Լաչինի Միջանցքի ուղու փոփոխությունը եւ ըստ դրան է մինչեւ այդ էլ այնպես չի, որ մինչեւ այդ ենք խոսել խաղաղության մասին, ընդհանուր առմամբ խաղաղության օրակարգը ուզում եմ կրկնել, որ մենք հասկանում ենք, որ շատ դժվար գործընթաց է, դա միայն Հայաստանից չի կախված, բայց Հայաստանը իր բոլոր ջանքերը գործադրում է, որպեսզի խաղաղության օրակարգ առաջ մղի։ Այս հարցը մենք քննարկում ենք բոլոր մեր միջազգային գործընկերների հետ, որպեսզի աջակցություն գտնի նաև այս օրակարգը մեր միջազգային գործընկերների մոտ, և փորձենք առաջ մղել մեր տարածաշրջանում։